Պարոն Վարդունյան, կասեք այսօրվա ընթացքում նորահազանգներ ստացել եք, թե Ուրեմն երեկ վանից մինչև այսօր, ավելի ճիշտ ինֆորմացիա ասեմ, կարևոր ձեր համար էլի։ Գիշերը ունեցել ենք երկու հոսպիտալացում։ Հիմա ընդհանուր քանի անձ է հոսպիտալացված։ 15 հոգի հոսպիտալիզացված են այս պահին։ Իսկ անչափահասներ են, թե տարիքով ավելի։ Տարբեր տարիքի, ու միանշանակ մի քիչ ավելի շատ երեխաները։ Իսկ ճիշտ է խոսակցությունները մամուլում տարածված, որ թունավորումը կապված է ջրի հետ։ Այդ հարցին չեմ կարող պատասխանել։ Քանի դեռ մենք չունենք ջրի վերցված անալիզների պատասխանները, ես չեմ կարող ասել։ Պարոն Բայց ամենայն դեպս, եթե համատարած վիճակ կա, ուրեմն կամ ջրից է, կամ օդից է։ Պարոն Վարդունյան, այսօր արդեն երրորդ օրն է։ Ըստ էության ահազանգները շարունակվում, հինգերորդ օրն է, ներեցեք։ Ահազանգները, այսինքն, շարունակվում են ամեն օր։ Իսկ միջին ծանրության է վիճակը բուժառուների, թե ինչպես կգնահատեք։ Ну, ավելի շատ թեթև վիճակը ամբողջ բնակչության մեջ։ Այնքան, որ դաժե բժշկի չեն դիմում, բայց կան նաև, որ ծանր են, որոնք հոսպիտալիզացվել են։ Այսինքն եղել են հիվանդներ, ովքեր դիմել են հիվանդանոց ու դուրս են գրվել։ Իհարկե։ Մոտավորապես քանի անձ։ Չեմ կարող ասել։ Այս հիվանդանոցը մեր հետ ոչ մի կապ չունի։